բալադիցա հոպլաշոյիցա բարև իմ շատ սիրված պստիկներին ու մեծիկներին մեծիկներին ու պստիկներին բոլորին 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 բարևներ քրիսկերուց քրիստոպարից քրիստիայից եւ պարոն քրիստից միա ժամանակ դուք դիտում եք սիրելի պստիկներ մեծիկներ հոպլաշոուն որն արդեն ասացինք թե ով է վարում մենք շարունակում ենք թրչել դիեզերքի մի ծայրից մյուսը ու քանի որ դիեզերքը ծայրեր չունի բի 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 խմ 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 մենք անընդհատ գնում գալիս ենք դիեզերքով եւ ինքներս էլ չգիտենք թե որ մասում են գտնվում դիեզերքի բայց այդ արանքում սիրելի պստիկներ մեծիկներ ինչպես ասում են մեծիկները այդ արանքում մենք այցելում ենք զանազան տարբեր արտակարգ մոլորակներ եւ երեք սիրելի պստիկներ մեծիկներ մենք եղանք երաժշտության մոլորակում ինչ մոլորակ էր ինչ մոլորակ էր այնտեղ բազում անթիվ անհամար երաժշտական կոլեկտիվներ կային գուսարական աշուղական էստրադային ջազ ռեփ հարսանիք նվագող ռաբիզներ ռոք բլուզ դասական երաժշտություն ինչ ասես բայց սիրելի պստիկներ մեծիկներ բոլորը նվագում էին միաժամանակ պատկերացնում եք բոլորը նվագում էին միաժամանակ եւ բոլորը ուզում էին որ հենց իրենց ձայն ամենից բարձր լսվի սիրելի պստիկներ մեծիկներ եւ այդ բոլոր երաժշտական կոլեկտիվներին սիրելի պստիկներ մեծիկներ հատկացված էր վերևից հատկացված էր ընդամենը մեկ խմբավար դիրիժոր բա եւ այդ մարդը չգիտեր որ մեկին լրացնի իսկ որ մեկին ձայն տա որ նվագեն եւ ամեն անգամ հուսահատությունից նա ոտքերը խփում է գետին ու լաց է լինում արդեն 555-ը դիրիժորական փայտիկ է ջարդել ջղայնությունից բայց ինչ անի ո՞նց ղեկավարես այդքան տարբեր կոլեկտիվների այն էլ միաժամանակ մենք փախանք այդ մոլորակից սիրելի պստիկներ մեծիկներ որքան էլ ուզում ենք երաժշտություն լսել այնուհանդերձ ստիպած ենք փախչել որովհետեւ երաժշտական ճաշակները տարբեր են սովորաբար լինում մեկը սա է սիրում մյուսը նա է սիրում մյուսը ոչ մի բան էլ չի սիրում չորրորդը բոլորը միասին է սիրում բայց բոլորը միասին հո չի լսում իսկ այս մոլորակում բոլորը միասին էին նվագում եւ ստացվում էր կակաֆոնիա կատարյալ երաժշտական քաոս փախանք առանց հետ նայելու եւ նորից ձեզ ասում եմ որ լավագույն բանը երաժշտական քաոսից հետո դիեզերական լռությունը ամբոշխնելն է բայց երկար ժամանակ լռություն ամբոշխնել նույնպես չի լինում դրա համար մենք այն կխախտենք նախ դիեզերական ատրճանակի կրակոցով ինչպես սովորաբար անում ենք մի քիչ աղմուկ աղաղակ անենք չէ երկը բա իսկ հիմա էլ կհրավիրենք այստեղ մոխին ու դմբլդոխին քանզի ես համոզված եմ որ նրանց խոսքից ավելի լավ երաժշտություն ոչ ոք չի հորինել մինչև այս եւ չի էլ հորինելու բա մոխ ու դմբլդոխ եկեք այստեղ ելույթ ունեցեք հոպլա բարև մոխ բարև հրգարժան դմբլդոխ ինչ քաղաքավարի ես Ба-ба-ба. Ես բավական քաղաքավարի եմ։ Իմ իմացած ամենաքաղաքավարի մարդկանցից մեկը, եթե ոչ միակը։ Բայց ավելորդ համեստությունը մոխ։ Հե, քեզ չէր խանգարի։ Ես ավելորդ բաներ չեմ սիրում, դմբլդոխ։ Ոչ համեստություն, ոչ քաղաքավարություն, ընդհանրապես ես ավելորդ բաների կարիք չունեմ, հասկացա՞ս։ Լավ, լավ, մոխ։ Ասա ինձ, հարգելի մոխ, ի՞նչ ասեմ։ Սպասիրասեմ, որ ասես։ Միրոպե, դու ասես, որ ես ասեմ։ Այսինքն դու պիտի ասես, թե ես ինչ ասեմ, դմբլդոխ։ Մոխ, համբերություն ունեցիր։ Բարերից էլ մի կարչեր։ Լավ ասեք, թե ունեմ համբերություն։ Ասա ինձ մոխ։ Ի՞նչ։ Ասեմ քեզ մոխ։ Բայց մոխի ես եմ, շատ կներես։ Ես որոշել ես անունս քեզնով անել, քեզնից հետ չի սպասի։ Գնացի եկար, աչքդ տնկեցիր անունիս, հա, փարքս քեզ հագիշ չի տալիս, դմբլդոխ, հա, մի քիչ շատ չի լինի, մի հոպլաթերում երկու մոխ, դմբլդոխներ, դմբլդոխներ մնա։ Մոխ։ Ի՞նչ։ Լեզվիդ մի դուր։ Լսիր, ասացս մինչև վերջ։ Այնպիսի բաներ ես ասում, որ լեզվից որ հանգիստ լսեմ։ Ահա։ Բայց աննս ուզում ես սեփականաշնորես, ամենից լրացնում ես, հա, բա դեմոկրատիան ուր մնաց։ Մոխ։ Ինչ։ Ավելի լավ է իսկապես լրեմ։ Խոսակցությունը ոչ մի կերպ չի ստացվում։ Դե այնպես խոսի, որ ստացվի։ Օրինակ ասա, ի՞նչ տարենք այսօր անցնելու։ Ինքդ ասա։ Բա
էլի նեղացկոտությունը բռնեց, միացրեցի նեղացկոտության այդ կոճակը, կարծում ես չեմ ասի։ Կարծում եմ, կասես։ Դե որ կարծում ես կասեմ, ասում եմ, ասա, մտարով բարեր, ապրես, մայրիկ, մեծ ամոր, մասիս և ուշադրություն, միակ ու անփոխարինելի մեղրի։ Գեցես։ Բե։ Ես էլ ասում եմ մամուր, մանրե, մակաբույց, մշակույթ։ Հա, դրանք էլ են մտարով սկսում, իսկ ես շարունակում եմ, միս մարմելադ մեղրահաց։ Մող նորից կաղցած ես եկել աղորդմանը։ Ոչ, ուղակի, ախորժակս բացվում է, եպ որ ելույթ եմ ունենում, մացուն, մացնաբրդոշ, մակարոնեղին, գնանք մի մի կտոր բան ուտենք դմբրդող։ Ես ուզում եմ մտարի մուլտ վիլմը դիտել մող։ Բա, չես կարող համ դիտել համ ուտել։ Դե ես քո տաղանդները չունեմ։ Հարգում եմ ճշմարիտ խոսքը, արի, արի, հոպլաթիրի խոհանոցում կնայենք, արի։ Ես տեղ են ասել սիրելի պստիկներ մեծիքներ, որ գործը վարպետից է վախենում, իսկ քանի որ մոխն ու դմբլդող ինչպես դրանում արդեն համոզվեցիք, անգերազանցելի վարպետներ են ողջ տիեզերքում, գործը դա տեսավ, հասկացավ, վախեցավ ու միանգամից ստացվեց, բայց սիրելի պստիկներ մեծիքներ, պիտի ասեմ հանուն արդարության, որ մի վարպետ էլ կա Հոպլա շոուում, բա, եւ նրան կոչում են Քրիսքեր, Քրիստոպար Քրիսեզա եւ պարոն Քրիս միաժամանակ, եւ նա պակաս վարպետորեն չի անում իր գործը, ինչում դուք հիմա նորից կհամոզվեք։ Վերցնում ենք տիեզերական բաժակը, քանի որ պատրաստելու ենք մտարի մուլտֆիլմը։ Ես կարծում եմ, որ մտարի մուլտֆիլմ պատրաստելու համար միանգամից երկու աստղիկ կվերցնեմ ես անգամ, բա, եւ երկու աստղիկները կմանրացնեմ տիեզերական բաժակի մեջ։ Դրանից հետո ես կավելացնեմ մուլտափոշին, վարպետորեն կավելացնեմ, ի դեպ ասեմ, քանի որ վարպետորեն, եթե ես գործը չանես, ոչ մի բան էլ չի ստացվի, իսկ երբ վարպետորեն ես անում, ստացվում է, խառնում ենք իրար, ահա, այսպես, և վերջում ավելացնում ենք մուլտայուղը, որ ստանանք մտարի, խելոք, որ ստանանք մտարի մուլտֆիլմ, ահա, այսպես, Հոպլա, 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 Մենք սիրում ենք մեր լեզուն և մեր այբուբենը, մեր սրտերն է միշտ ուզում քաղցր հայեփենը, նա անշուշ տամերայի լավագույն ընկերն է, պստիկներ ու մեծիկներ, տատիկներ, պապիկներ, ջերիներ, մորաքույրներ, աշխարհ ծաղկից ծաղի, մետակ ստեվեր մանրիկ տոտիկ, հավակում է համեղ նեկտար, աշխատում է անդաթար, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ, մեղրամոմ է ամենուր, հետակում անուշաբու, ոսկ է գույն է մեղրը, արևից քաղաց համբույր, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիվ, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիվ. Ժրաճան մեր մշակները, հեղեղել են դաշտն ու լերը, միալար մեղնիկ բզում են, մայրամուտ մինչ աշխատում, իսկ երբ մարգարտա ծաղիկը, խոնարում է իր գլխիկը, հետակի ճամպան բռնում են, միասին շտապում են տուն, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ, կաթիլ, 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 մեղրեն հավակում մեղուներն անդիլ.
Քանի որ մեր այսօրվա ասելիքը սպառվեց երի պստիկներում էցիքներ, սեղմենք հոպլաթիրի գազի ոտնակն ու սլալանք հեռու տիեզերքով, որպեսի բացահայտենք նոր մոլորակներ ու նրանց արտակարգ անսովոր բնակիչներին, սիրելի պսիկներ ու մեծիկներ, բա մենք մեր գործը սիրելով ենք անում, հավատացեք, մենք հենց ենպես սա չենք ասում, և ինչ տեսնում ենք, ձեզ հետո պատմում ենք, որ դուք էլ տեսնեք և իմանաք, լսեք թե տիեզերքում ինչեր կան, և մենք մեր գործը անում ենք բացախնդրությամբ, սիրելի պսիկներ ու մեծիկներ, հանկարծ չկարծեք, թե բծերը մեզնից ինչ-որ բան են խնդրում, բացախնդրությունն ուրիշ բան է, դա նշանակում է իրագործել քեզ վերապահվածը մանրակրկիտ կերպով և հասցնել արածդ կատարելության, ինչն էլ բոլորս փորձում ենք անել, բա ի տեսություն, լավ եղեք, նորից հանդիպելու ենք, չիկ-չինիկ, հոպլա, մեր բակում կան երկու շուն, երկու շանը մի մեծ բուն, երբ քնում է շունն առաջին, մյուսն արթուն է, որ միշտ աճի, երբ քնում է երկրորդ շունը, առաջինն է հսկում բունը, երբ երկուսի քունն է տանում, բունն առնում են, տուն են տանում։